Ձյունոտ գարնանամուտի առավոտն անակնկալով բացվեց սահմանամերձ Մովսես գյուղում բնակվող Վարդանյանների ընտանիքի համար։ Հայաստանի ամենատարեց բնակչին՝ 113-ամյա Աստղիկ տատին, հյուր էր եկել աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարը և ոչ դատարկ ձեռքով։ Ծաղկեփնջի հետ նրան հանձնվեց 1 միլիոն դրամ միանվագ գումար, աչքալուսանք մեկ դարի շեմը հատած բոլոր տարեցներին։ Այդ որոշումը ընդունվեց ու առիթը օգտագործելով որոշեցինք այցելել մեր երկրի ամենատարեց քաղաքացուն՝ Աստղիկ տատիկին, նրան առողջություն և երկար տարիների կյանք մաղթենք նաև, ու այս ծրագիրը իհարկե շարունակական է լինելու, ով կդառնա 100 տարեկան, պետության կողմից կվճարվի այդ 1 միլիոն դրամը։ Մոտ 70 քաղաքացիների մասին է խոսքը, բոլորը այսօր կստանան իրենց 1 միլիոն դրամները, բացառությամբ Երևանի քաղաքացիների, որտեղ նրանք արդեն ստանում են։ Կենսաթոշակներն էլ են բարձրանում ապրիլի 1-ից, դրա մասին նաև հայտնեցինք մեր քաղաքացիներին և ըստ էության սրանով ցույց ենք տալիս մեր հոգատարությունը, հարգանքը մեր քաղաքացիների նկատմամբ։ Ո՞նց եք դիմանում։ Սնունդը լավ է։ Հա, լավ, լավ, լավ է, պապ, դե դա երկու կնիկ ենք, երկու շտիկ ենք։ 113 տարեկան ինքն է, 80 տարեկան ես եմ։ Չէ, ասի ընդհանրապես։ Եփող թափող ժրաջան ու աշխույժ Աստղիկ տատի նախկին եռանդը պակասել է, քայլելու դժվարություն ունի, մի աչքն էլ վատ է տեսնում։ Ուրիշ առողջական խնդիր չունի, եթե մի ծիտ էլ թռչում է դռան մոտով, առաջինն ինքն է իմանում, ասում է տատի 80-ամյա հարսը։ Այժմ նա Աստղիկ տատի միակ հարազատն է գյուղում, նրա մասին երախտագիտության խոսքեր չի խնայում։ Ամեն ինչն էլ լավն ալել, լավ կնիկ ալել, լավ ռախունցը պահել ա։ Ինքը երկարատև ա, սարի կնիկ ալել, պահելիցել է, կովարա։ Շատ լավ պահել ենք, լավ կնիկ ալել, առողջ կնիկ ալել, մինչև հիմա էլ առողջ ա։ Ութ ծուռն ունի, ութ թոռն ունի։ Իսկ նրա երկարակեցության գաղտնիքը բացահայտում է համայնքի ղեկավարը։ Տատիկի մեջ անսահման բարություն ու մարդասիրություն կա, երբ ամեն անգամ այցելում ենք տատիկին, ինքը առաջին հերթին ասում է՝ բերեք, թոռների ուղարկած կոնֆետը հյուրասիրում է, ասում է՝ տարեք ձեզ հետ, անընդհատ դրական աղոթքը իր շուրթերին։ Համայնքի ղեկավարի խոսքով, թեև Աստղիկ տատը գլխավորում է երկարակյացների շարքը, բայց Բերդ համայնքն այս առումով առաջատարներից է։ Այստեղ 100-ն անց ևս երեք բնակիչ է ապրում։ Քրիստինե Թորոսյան, Գայանե Թամամյան, Վահրամ Զարգարյան, Լուրեր։